Բարև բոլորին, այսօր պատրաստելու ենք շատ համեղ տոնական աղցան։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 500 գրամ շամպինյոն տեսակի սունգ, 4 հատ կարտոֆիլ խաշված վիճակում, թթվասեր, մարինադացված վարունգ, հավի կրծքամիս խաշված վիճակում, ձետ, աղ, սև պղպեղ, կանաչներից պետրուշկա, բայց միայն այսպես տերևները և 2 գլուխ սող։ Սկսեցինք պատրաստելը։ Մանրացնում ենք սոխը։ Կտրատում ենք միայն այսպես։ Կտրատելուց հետո լցնում ենք ամանի մեջ։ Եվ նաև կտրատում ենք սունկը։ Սունկը կտրատում ենք նորից կիսալուսնաձև։ Սունկը նույնպես վերջացնելուց հետո սոխը, սունկը և ձեթը վերցնում ենք և տեղափոխվում գազօջախի մոտ։ Ձեթի կեսը լցնում ենք թավայի մեջ և լցնում սոխը։ Սոխը լավ տապակում ենք, որպեսզի դառնա ոսկեգույն։ Սոխը արդեն պատրաստ է, հիմա լցնում ենք ափսեի մեջ։ Ավելացնում ենք ձեթի մյուս կեսը և ավելացնում ենք սունկը։ Սունկը արդեն սկսել է տապակվել, հիմա համեմում ենք սև պղպեղով և աղով։ Համեմելուց հետո խառնում ենք։ Խառնելուց հետո թողնում ենք ևս 5 րոպե և վերցնում ենք կրակից։ Սոխը արդեն պատրաստ են, հիմա այսպես ֆորմայի տակը դնում ենք սոխ, այսպես տարածելով։ Այսպես քերիչով անցկացնում ենք կարտոֆիլները, որոմ գտնվում են խաշված վիճակում։ Կարտոֆիլը վերջացնելուց հետո այսպես հավասար տարածում ենք։ Վրան այսպես անում ենք աղ և սև պղպեղ, քանի որ խաշելու ընթացքում չենք անում։ Եվ սկսում ենք թթվասեր։ Կարող եք մայոնեզով անել, եթե սիրում եք, երկուսն էլ կարելի է անել։ Թթվասերը կսելուց հետո այսպես դնում ենք մի կողմ և մանրացնում ենք հավի կրծքամիսը։
կարող եք կտրել այնպես, ինչպես կցանկանաք։ Հավի կրծքամիսը մանրացնելուց հետո այսպես դնում ենք թթվասերի վրա։ Նորից սկսում ենք թթվասեր։ Թթվասերը կսելուց հետո այսպես քերիչով անցկացնում ենք նաև մարինադացված վարունգները։ Վարունգները լցնելուց հետո այսպես նորից տարածում ենք։ Վրաները լցնում ենք մնացած սոխի զանգվածը, նաև ավելացնում ենք թթվասերը։ Եվ լցնում ենք սումկը։ Սումկը լցնելուց հետո մանրացնում ենք պետրուշկան։ Եվ այսպես լցնում ենք սնկի վրա։ Եվ վերջ, մեր աղցանը արդեն պատրաստ է։ Այսօրվա մեր անչափ համեղ աղցանը արդեն պատրաստ է։ Բաղադրատոմսը կլինի տեսանյութի ներքևում։ Հավանելու դեպքում չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։